Վանիկ ախպեր ջան, պատմի։ Ես քան տարի ապրել եմ։ Սենց շրջվի թող քեզ տենաս։ Ես ինձ անբավարար եմ հանել միշտ էլ Հիսուսի մեջ։ Իմ մեջ աշխատել եմ ես ինձ իմ վրա։ Լսում եք ինչ ասում, 85 տարեկան է հեսա։ 89 Ես 85 գիտեմ։ Ես այս 5 տարի ասում 80, հեսա 90 է։ Ժողովուրդ, լսում եք ինչ ասում, ես միշտ աշխատել եմ ինձ վրա։ Երիտասարդներ, լսում եք, դուք ամոթիցը մի պետքա միտեղ մտնեք։ Բավարար եմ զգացել ինձ Տիրոջ նկատմամբ, որքան կարել եմ, կարողացել եմ, որքան էլ կարողացել վկայել եմ։ Բայց ես ինքսից մի բան կերել եմ, իսկ Աստծո խոսքից, հակերել եմ, ոզեցել եմ, ուտեմ անընդհատ։ Ամեն։ Երեք գրետան հիվանդեր, բաներ, լուրջ հիվանդեր էլի, ասիս կորի զանգեմ, թե չէ, վերջը ձեռքս վրին դրի, խնդրեցի Տիրոջը, աղոթեցինք, Տիրոջ վերքերի բժշկությունով, առավոտը բողքի պես վեկացավ, ասի ոնց ես, ասավ լավ է։ Գիտեք, Վանիկ ախպերը արդեն քանի մարդու համար աղոթ կանում ու բժշկվում են մարդիկ։ Բանը կիրակի օրը թե եփեր այդ հարևանը մացել է դրա թաղումներ, արարողություններ էլի, երկու հատ երիտասարդ մոտ կողքս եկան, ասեն պապի քանի տարեկան ես, ասի Ազի ջան 79 տարեկան եմ, ասա ոնց ես գիչ արուկ ես մնացել, ասի սրա բանաձևը տղա ջան, ես մի կասեմ, ասի Հիսուսի ճանաչեք, որպես ազնակ Բանաձևը Հիսուսն է։ Ձեր մեղքերը խոստովանեք եւ Աստված ձեզ կփոխի։ Գաղտնիքը Հիսուսն է, ժողովուրդ։ Փոխի ձեր կյանքը ու իրանց վկայություն արի, ապաշխարության աղոթ կարի, առանձին երկուսիներ շատ սիրով ընդունեցին։ Առողջ սիրտը, առողջ սրտի գաղտնիքը աղոթքն է։ Վանիկ ախպերը սիստեմատիկ աղոթքի կյանք ունի, ընթերցանության կյանք ունի, երկարակեցությունը Հիսուսն է։ Ու ես մյուս օրը բերեցի, դրանց բրոշուր տվեցի այդ ճաղելների։ Դաժե։ Կացելի քաղաքի, այն Արարատյան դաշտից էին, մեր հարևանի սերունդներն էին։ Ասի երեխեք ջան, ես կարդացեք, ընդունեցին Հիսուսին, որպես անձնական Տեր ու Փրկիչ, մեղքերը խոստովանեցին, ու այդպես այդ երեխեքը գնացին, հետո գնացին այնտեղ հացկերույթա բանա տալիս են, էլի գնում ենք, դե գնացինք, ես ոչ խմեմ եմ, ոչ ծխմեմ, իմ խմելը լիմոնա տա չեր մուկա, Մեր թիմից է։ Նույն հարցը, այդ նույն հարցը տվեցին դեղ ջայել ջուլ են, էլի դեղ, ուտում են, խմում են, ծխում են, ասին Վանիկ պապ, այդ ինձ է որ քուերեսը ուրիշ ձևյա, ասում եմ տղեկ ջան, բանաձևը Հիսուսն է, ենա վեկացա այդ մասայի մեջ, ասի ժողովուրդ, այս ասածս խոսքը, ով լսի, ով կատարի նա կփրկվի, ասի, այս բանաձևը Հիսուսն ասի, ընդունեք Հիսուսին որպես անձնական Տեր ու Փրկիչ, ձեր սերունդի համար, ձեր անձի համար, և կփրկվեք դուք և ձեր տունը, ասի կա դժուխ, կա դրախտ, դրախտը ասի լեն ճանապարհը, ուտքեր, խմի բանը, բայց ասի բանը դժոխ կասի հետա, բայց դրախտը նեղա ճամփեն, դերպես ես չեմ խմեմ, չեմ ծխեմ, չեմ այոեմ, չեմ բասեմ, իմաստը դա եմ, դե նա կվի լսում են իշքավ եվ տակ կանի, չգիտեմ,
երբ տակ կանի, տեսեք ժողովուրդ, էսա Վանիկ աղբեր ջան, առաջի սաղմոսն ասել Վանիկ աղբերը, այդ ջայլնեին, երանելի այն մարդը ասմա, Եվ ամբարիշների խորմետ չի կենա և ծաղարանողների նստած տեղը չի նստի, Անիկա կնմանվի ջուրի տնկած ծառերի, որ ժամանակին իր պտուղու կտա, Վանոր տերևը չի թապի և ինչ անի, ինչ բանել անի կհաջողվի և այսպես չեն ամբարիշները, ապա մղեղի պես կցրվի աստած, ես խամես, միննել ասեմու, բարձյալի ծածկոցի տակ բնակվողը, ամենակարողի հովանավորության տակ պիտի հանքի, տիրոջս համար պիտի ասեմ, իմ ապավենս, իմ ամրոցս ես, իմ ասվածս, որին հուսամ, արդարև նա պիտի պրկեք ես, որ սորդի որոգայքի, ապականից ժանտամահից, քեզիր փետուրներովը պիտի ծածկե, ու իր թևերուն տակ պիտի ապաստանես, անոր ճշմարտությունը վահան և ասպատ պտի լինի քեզի, պիտի չվախենաս, գիշերվան զարուրանքին, ու ցերեկը թրջող նետեն, ոչ ալ մութ տեղը պծտվող ժանտամեն, ու կեսօրվան ատենը սատկեստող հարվածեն, 1000 հոգի քո կողքից, 10,000 քո աջ կողքից, պիտի գնեն, բայց քեզ հարված պիտի չմոտեն, միայն քո աչքերովդ պիտի նայես, ամբարիշների հատուցումը պիտի չես, որովհետև դուն Տերը, Վարդյալը, քեզի ապաստարան արիր, քեզի չարիք պիտի չհասնի, և քո բնակարանի հարված պիտի չմոտենա, ասնզի, իր ռեշտակներում պիտի ապսպրեք քեզի համար, որ քո բոլոր ճամփաներուդ մեջ քեզի պահեն, անոնք ձեռքերու վրա պիտի վերցնեն քեզի, որ չլավ ոտքդ քարին զարնես, ամեն, Առուցի ժուվրա պիտի քալես, առուցի կորյունը վիշապ պիտի կողներվես, անոր համար պիտի կցանկա քեզի, անոր ճշմարտություն պիտի լավ, բասզի անիկա իմ անորս պիցա։ Եկեք ոտքի կանգնենք, Վանիկ աղբոր տարիքի մի մարդ էր եկել մի օր, ես նոր էի ապաշխարել, Այդ մարդը այս խոսքերը կարդաց ինձ համար, առեսօր այս խոսքերի մեջ է, այսպես արեք, սա Հռոմեացիների 13-11-ն է Վանիկ աղբեր, քո տարիքի մարդ էր, ես նոր էի ապաշխարել, այս խոսքերը ուղղակի ինձ նվիրեց, երբ որ կարդաց ինձ համար, եւ այսպես արեք, գիտենալով թե ժամանակն է, որ քնից արթնանանք, որովհետև հիմա մոտ է մեզ փրկությունը, քան այն ժամանակ, որ հավատացինք, հիմա է մոտ մեր փրկություն, Վանիկ աղբեր միշտ ինձ օրհնում է, ես ընդունում եմ, ես հավատում եմ այդ խոսքերին, Ես նոր տարու օրերներ այդ օրից հետո վատացա, ճնշումս դարձավ 60-50, ինչ անեմ, աղբորս աղջկանը կանչեց եկավ ճնշումս չափեց, ասավ ինչ անենք, Վանիկ պապիկ, ասի բան կանչի, սկորի կանչի, բայց այդ ընթացքը արդեն իմ մեջ լուսավորություն էր, քնած էի, լուսավորություն էր երկինքը, միցև ինենց, ես էլ մտատողությունս տեղն էր, ասի Տեր, եթե քո կամքն է, բեկար, եթե քո կամքն է ապրելու, ապրեցրու, ու սկորին եկավ, սրսկեց ճշումս կամած բարձացավ, դզվեց, ու այդ օրվանից քանի օր ես եկեղեցի չեկա,
բա կազդուրում է էլի, ու իմ ասելս նայա, մարդու էությունը առանց Աստծու հավասարա ոնց որ մի մոլախոտի, որ ավլում են, վառում են, մի անախ։ Վանիկ աղբեր, ուզում եմ դու աղոթես։ Ես Տեր Հիսուս Քրիստոսի անունով աղոթում եմ բոլորիդ համար, Հայր, երկնային Հայր, Տեր Հիսուս Քրիստոսի անունով քո առջև ենք, քո ձեռքերի մեջ եմ բերեմ այսօրվա օրը, իմ հովիվիս, իր ընտանիքը, իր զավակները, իր ծառայության գործակիցները, օրհնիր հովիվիս, օրհնիր քաջալերիր նրան Տեր ամեն փորձությունից, ամեն չար նայվածքից, ամեն չար վկարչություններից, եթե ինչ-որ մեկը, ինչ-որ միտեղ մի բան սայտակել է, թող ապաշխարի, ասի ների Հայր, ների իմ հովիվիս նկատմամբ, ասեցեք, բոլոր դեպքերում մաքուր սիրտ ունեցողն, Երանի մաքուր սիրտ ունեցողներին, ասազի նրանք Աստծուն կտեսնեն, Երանի հեզերին, նրանք Աստծո տակավորությունը կտեսնեն, գիտեք ինչ կա, գաղտնիքը տես բանում է, խոնարհության Աստծո շնորհքը գալիս է խոնարհությունից, ինքնադատումությունից, մարդը որ ընկում է սայտակում է, զգա թե ոնց չի սայտակեց, այդ պատճառից ասացի, և իմ կյանքից առաջ օրերը, որ իմ կինս մահացավ, ես մտածեցի, ասի սայտակել եմ ես, ուր գնամ, ինչ անեմ, ու գնացի Հիսուսին, սկզբից առաքելական, հետո սովորելով եկա հասակ ես օրջան, օրհնում եմ բոլորիդ, օրհնում եմ հովիվիս, Ամեն, Տեր օրհնի Վանիկ աղբեր։